գալի, ասաց, ուսաց, շարժվեց դեպի նենց, որտեղ ինձ տեսանելի է, էլի, այսինքն որտեղ որ մենք դեպի այդ կողմ ենք գրակում, մենք կարում ենք այդ անցքից վերև գրակում ենք։ Ասաց, ինձ տեսնում ես, ասի, հա։ Ինչպիսին էր։ Սովորական ինձնից երևի դաժե մի քիչ, իմ բոյին երևի, իմ կազմվածքին, էլի, այտենց ենթադրում եմ։ Քո տարիքի երիտասարդ։ Երիտասարդությունը մոտ 35-40 տարեկան էր։ Ինք ասում էր, որ ինքն է հրամանատարը այդ հրետանու, այսինքն դա հրամանատարը ինքն է։ Ասաց, ինձ տեսնում ես, ասի, հա, զենքը դրեց, ասաց, դե նայ, զենքը դնում եմ ներքև, ասաց, ասաց, կամ խփի ինձ, ասաց, կամ վստահի հելի խոսենք, նայ, ասաց, ես քեզ վստահում եմ, վստահ եմ, որ չես խփի, դու եթե ինձ կվստահես, հելի խոսենք, ասաց, վստահեցիր, դե այդ նենց առարկա, որ ես չեի անի հաստատ, ես օրինակ կասեի դուրս արի, բայց ես դուրս չեի գա իր դեմը, որտեղ ես չգիտեի ով է ներքևում ինձ սպասում, ինքը չգիտեմ, այդ մասսու կամքների վստահ եմ, որ տենց հեղա, որտև էտի ես չեմ պատկերացնում նույնիսկ իրանց մեջից երկրորդը կաներ տենց թե չեր անի։ Ինքից ներկայացել էր իրանունը ասել էր, ուղղակի իրանունը բարձր իմ համար, հետո վուգար, բայց հետո ինքը իրանունը ասաց ովա, որ այսինքն էդ բանակցության ժամանակ էր, որ անուններով էինք դիմում իրար արդեն։ Հարցրեց, ծխում ես, ասացի, հա։ Վստահեցիր, բարձրացար վերև, ասաց ծխելու։ Ես այսինքն տղերքի հետ էի խոսում, տղերքի հետ խոսում էինք, ասացի, մեկը մահանում եմ իմաստը, անիմաստ է իմ մնալ, ասի, մենք ստեղ ոչ կարանք ինձ պահենք, որ չմահանամ, վիրավորված եմ, ասում եմ, մի կերպ չոքած եմ մնում, էլի չեմ կարում կանգնեմ, ասում եմ, ծրաց արդեն, բարձրացավ, սիգարետը վառեց, ծխախոտը երկուսիս համար վառեց, մի հատ ինձ, մի հատ իրեն, ես ծխում էինք ու արդյոք ասաց լուրջը վնասվածքդ, դե ասացի, չեմ կարում կանգնեմ նորմալ, կանչեց իրանց տղերքից մեկին, ցույց տվեց, ասում է, տրամադոլ է, թող սրսկի, ասում է, միանգամից ցավերդ կանցնի էլի, կոպիտ ասես, կարանաս կանգնես, այնպես ոտքից սրսկեց։ Քեզ ներարկում արեցին, դու քեզ լավ զգացի, հա, ու խոսացինք, ասեց, ոնց ես հիմա քեզ զգում, ինչի ես սենց, ասում էր, քեզ դու սենց կամակ օր, ասում էր, արի սենց անենք, ասում էր, մենք հիմա որ գնացինք, կես ժամից ստեղ ասեց, մեր զորքն է գալու, մեր զորքի հետ, ասեց, թող ստեղ մաքսիմում լինեք 20 հոգի, ասեց, ընդհանրապես շանս չունեք կռվելու, որ 10 հոգի վիրավորեք մեր զինվորներից, ասես լավ թող 5 հոգի սպանեք, ես ձեզ վստահ ասում եմ, որ ընդհանրապես շանս չունեք, իմաստ չկա պրոստ էստեղ, հիմա մահանալու անիմաստ, հա կուղարկենք դիակները, բայց եթե հետ ես ուզում, հետ անենք, եթե չէ, ասում արի տանենք ոնց որ Բաքու, ասում ես քեզ խոստանում եմ, ստեղ քեզ մեկը մատով չի կպնի, մեկը անհարգալից չի վերաբերվի, մենք քեզ տանենք, ձեզ տանենք Բաքու, պատերազմը կվերջանա մոտ մի ամիս։ Որ դուք վերադառնալու եք Երևան։ Խոստանում եմ, որ միանշանակ կվերադառնաք Երևան ու հաստատ խոստանում, ճիշտ այդ ժամանակ չգիտեմ ոնց կարելի էր վստահել շնամուն այն մարդը, որը որ մեզ սպանում էր, ուղղակի այն մարդը, որը որ կարող կանգներին դիմաց ասեր կամ ինձ սպանի կամ փորձի վստահես, ես այդ մարդու մեջ համեն այնպես փորձում էի անկեղծ ճիշտ մարդ տենայի էլի, եւ Բաքու դուրս եկանք, բոլորս դուրս եկանք արդեն, դուրս եկանք այդ նոր ինչ-որ տղայեկը, որը որ ինչ ավելի ուրիշ ձև էր հագնված, ենթադրում ենք ինչ-որ հատուկ ծառայություն էր կամ չգիտեմ ինչ էր, ովքեր ով եկավ, ասեց պետք է շարվեք պատի տակ, տղեր չեն ասեց, ու պետք է ասեց, ասեք Ղարաբաղ Ադրբեջան։ Հազդան բաշտադը։ Պավտարյան պանով չէ դի, չէ գրոմքի։ Ղարաբաղ Ադրբեջան։ Ղարաբաղ Ադրբեջան։ Karabakh Azerbaycan. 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 Sen de Azerbaycan dilini kaşan bilir. Bilirsen Azerbaycan dilini. Что? Azerbaycan dilini bilirsen. Sendir onu. Միտ քարտի երկրորդ կողմն է, բայց իրականում որ ես տեսա այն ինչ որ հիմա ունենք, այդ ժամանակ ես հասկացա, որ ես մարդիկ կարող են կրվել։ Միանշանակ ասենք իրաց պետք չի թերագնահատել, ու ամենամեծ սխալը իմ համենայն դեպս, եթե ոչ մեր բոլորի էներ, իրաց թերագնահատելն էր, ընդհանրապես թշնամուն չարժե թերագնահատել, մենք շատ թերագնահատելով ենք գնացել այդ պատերազմը։